Ռոբերտ Քոչարյանի պարագայում, օրինակ, ես մտածում եմ, որ ինքը կարող է քաշի մեզ չդնի թեկնածությունը, այդ դեպքում պրոբլեմ կունենանք։ Սերժ Սարգսյանի պարագայում համարում եմ, որ ինքը ամեն ինչ անելու է, որ հանկարծ այնպես չստացվի, որ մենք այն վերջի րոպեին էլ, այն վերջի քարոզարշավի օր ինքը մի բան կանի, որ մեզ օգուտ տա եւ օգուտ բերի, հա։ Լսի, երևի մոտը ստոկհոլմյան սինդրոմ է, չգիտեմ։ Չգիտեմ, չեմ կարող ասել, կամ Քոչարյանի ինատու, բայց Քոչարյանը չգիտի, չէ՞ ով է Սերժ Սարգսյանը, այն ոնց որ ինչքան նկատեցի դատարանում տեղը չէր բերում, իր հարևանն է, իր ընկերն, հա, ինքը չգիտեր, հա, չգիտեր, հա, չէր գրել, հա։ Մյուս քաղաքական ուժերը ովքեր են։ Որ Արտուր Վանեցյանը կա իրանց տանը եւ իր փոքր շրջապատում եւ այն մարդկանց շրջապատում, ովքեր մտածում են ոնց անեն իրա կողքը լինեն, որ մի քիչ փոխ տա իրանց կյանքը դասավորեն։ Արտուր Վանեցյան քաղաքական գործիչ ոչ եղել է, ոչ կա, ոչ երբևիցե կլինի։ Դա իմ հնարովի կերպարն է, իմ մեղքն է, իմ հնարովի կերպարն է, որը որ տենց կա, եթե ես իրա մասին կխոսեմ, կա, եթե ինքը որ ինչ որ մեկին փոխ կտա, որ իրա մասին կամ իմ մասին խոսեն, այդ հնարավոր։